Սիրելի ներկաներ, ուրեմն հարկ համարեցինք նաև մի փոքր լուսաբանելու, թե ինչ կատարվեց հիմա եւ ինչու կատարվեց, որովհետեւ մեր հավատացյալների շրջանակներում բավականին հարցականներ են մնացել վերջին օրերի կատարված իրադարձությունների հետ կապված։ Տարաբնույթ մեկնաբանություններ կամ ընկալումներ կան, եւ դրանցից մեկը այն էր, թե արդյոք երեկվա կատարված դեպքերից հետո, իրադարձություններից հետո եկեղեցին սրբագործվելու կարիք ունի թե չունի, կամ արդյոք պղծվել է թե չի պղծվել, եւ հետո ինչպես պետք է եկեղեցին իր կանոնական ծիսական կյանքը շարունակել։ Եւ դրանից ելնելով որոշեցինք այսօր կատարել հայրապետական մաղթանք։ Այս ինչ որ կատարեցինք, կոչվում է հայրապետական մաղթանք։ Հատուկ շեշտելու եւ հայտարարելու համար, որ երեկվա կատարվածը ինչը որ մեր բոլորի կամքին հակառակ էր, եւ ինչ որ մենք որակավորում ենք նաեւ ոչ թե միայն մեր կամքին հակառակ, այլ կանոնին հակառակ, գործող կանոնին հակառակ, որը նաեւ կարելի է ասել հակառակության ոգով։ Հակառակության ոգով գործում են նրանք, ովքեր գործում են սատանայի թելադրանքով։ Հիմա այդ ոգով կատարվեց ըստ մեր մեկնաբանության եւ ընկալումների։ Այդ ոգով կատարվեց երեկ Սուրբ Յոթ Վերքում այսպես պատարագ անվանվամբ արարողություն։ Ուրեմն ավելին չվերցնեմ իմ վրա ասելու համար, թե դա պատարագ էր, թե ոչ, դա յուրաքանչյուր մեկը կիմանա, եթե կանոնական շեղում կա, ուրեմն ինքը ինչ էր իրենց ներկայացնում։ Բայց քանի որ հենց դա այն շեղումն էր, որտեղ նպատակային եւ դիտավորյալ կերպով զեղչվում էր հայրապետի անունը, որը պատարագի տեքստի կանոնական ձևակերպում է։ Հետևաբար, եթե դա զեղչվում է, տեքստը կանոնականությունից շեղվում է, թերանում է։ Եվ միևնույն ժամանակ նաև մեր շատ սիրելի առաջնորդի Միքայել Սրբազանի անունը, որը նույնպես կանոնական շեղում է։ Այսինքն, մեր եկեղեցում անկախ մեզնից եւ մեր կամքին հակառակ կանոնական շեղմամբ արարողություն է կատարվել, մենք փորձեցինք վերականգնել այս կանոնականությունը միասնականորեն։ Եվս մեկ անգամ հայտարարելու, որ մեր թեմը, մեր թեմի հոգևորականությունը, մեր թեմի հավատացյալ համայնքը, շեշտում եմ, հավատացյալ համայնքը, իրեն հավատացյալ երևակայող չէ, այլ հավատացյալ համայնքը մնում է հավատարիմ հայոց հայրապետությանը, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին եւ հայոց եկեղեցում գործող կանոնին, անկախ թե նրանից իր դեմ ինչ է կիրառվելու, թե այսօր, թե վաղը եւ թե ընդհանրապես։ Սա մեր հավատարմության հավաստագրումն էր, վերականգնելով մեր եկեղեցում կանոնական արարողությունների ընթացքը։ Այսուհետ այստեղ մեր եկեղեցում միանշանակ մեր հավատացյալների եւ մեր հոգեվորականների միասնական կատարմամբ միշտ տեղի է ունենալու կանոնական արարողություններ։ Եւ չտա Աստված, որ էլ երբևէ հայոց որևէ մի եկեղեցում կանոնական շեղումներով արարողություններ կատարվեն, որևէ ուժային կիրառումներով։ Միևնույն է, այդ արարողությունները կատարվելու ընթացքում եկեղեցին չի վնասվում, այլ վնասվում են իրենք կատարողները, որոնց տարբեր անգամ ասել ենք, հիմա էլ ասում ենք, խղճում ենք եւ խղճում ենք եւ նորից խղճում ենք կարեկցելով։ Արդյոք երբևէ աչքերը բացվելու է ապաշխարության համար։ Հիմա թող սա որպես կոչ իրենք լսեն։ Իսկ մենք լսում ենք այն կոչը, որ հավատարիմ ենք եւ մնալու ենք հավատարիմ ընդմիշտ։ Մեր ուխտին, մեր կանոնին, մեր Սուրբ Եկեղեցուն, մեր Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին, իր օրինական գահակալ, այս պահին գահակալող Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին եւ մեր զորակցությունը մեր թեմակալ առաջնորդին։ Աղոթքով, որ հույսով, որ շուտով ինքը ազատագրվելու է, հաղթելու է իր բաժին փորձառությունը, վերադառնալու է իր վիճակը հովվելու քաջ հովվի նման։ Սրանից ավելի բան չեմ ուզում ասել։ Սա իբրև այսօրվա արարողության իմաստ և մեկնաբանություն։ Էլ լրացուցիչ, հիշեք, ձեր մեջ կարող է հնչեն սրբագործում, նոր օծում, չգիտեմ, նման բաներ գոյություն չունի։ Մենք կատարել ենք երեկվա տեղի ունեցած անկանոնության, այսօրվա կանոնականության վերահաստատում։ Ընդամենը այսքան։ Օրհնյալ եղերուք, ի շնորհաց Սուրբ Հոգւոյն, երկայքի խաղաղություն, և Տերն մեր Հիսուս Քրիստոս եղիցի ընդ ձեզ և ընդ ամենեսյանդ։ Ամեն։